Էս էլ շուտ հարսնիք, էդ էլ չեմ սիրում։ Սալաթով կշտանալը իմը չի։ Տենց գնացի, մտածալ իմ ձևերով կնգաս այդ բան, մի հատ հրազդանցի մատուցողուհի կար խարպոտ ձենով։ Մի անգամից տոշկեց վրաս։ Հենց կնիկս հելնում էր մոր հետ պարելու, գալիս էր։ Սեր չի մնացել, բայց էս կոֆեն սերով եմ սարքել։ Ասի, հա, ջեբս է փող չի մնացել, բայց քո համար կարամ մի հատ փակ բաշկա սիգարետ տամ։ Չայվոյի տեղ տվի, ոսկե ատամներով ժպտաց։ 8-ից 6-ի կողմերն ա, բան մեկեն հարսի պարի ծուխ տվող տղեն։ Յա, Հենդո ջան, բա քեզ հարգում եմ, ախպերս, գաս մի հատ քեզ տենամ, ասի, արի։ Մտանք զուգարան, բայց սամ դիմ էր կայանը, իրար չտեսանք, բայց իրար տեսանք։ Արդեն փորս տաքացել ա, բան ուզում եմ քեֆ անեմ, բայց այդ երաժիշտներն են ոնց որ պանիխիդայի սաստավ։ Տեղում զանգի Գրիգորի Լեպսին։ Ինքն է կակրած բան էր, Հայաստան էր եկել էր Ծաղկաձոր, ասես քանի ձաները հալել ա, լիժը քեզ գտնեմ։ 10-ից 6-ի կողմերն ա, բան նստած սիգարետս եմ հանգցնում պռոբկի մեջ, մեկ էլ տենամ էս հարսի հերը եկավ ծուռ մաշած կոշիկներով։ Պապեր, երբ տեսա չես խմում, բաժակը դատարկ ա։ Ասի, դու պարապ մնացած կնիկ չես, հարսնիքը թողած բաժակ ես նայում։ Ուսից տմտմցրեց, ատե գիշ կպա։ Հելը ասի, ձյաց, դու բարձրությունից վախում ես, բախի ասի, դե հել դու սեսա քեզ հանում եմ օդերով։ Հայ բուդուլը տե հարսի ախպեր եկա մաթեմի տետր սառոշկով քառակուսի բան։ Բա Հենդո ջան, պետք չի հարսնիք ա, հերս ա խմել, ասի, ապեր, էն ինչը ներկայացնում ես, ձեզ հետի ծվետ տենում եմ։ Լավը չասիր, հարսնիք ա, ընդ երեխեքը փայլ են հավքում, հերը բա երկարցիր, ասի, համաձայն եմ, պտի գարշ կապեմ։ Ու գլխով իջա բերնին։ Գլխով իջա բերնին եկան վայ վույ բան, հրազդանցի մատուցողուին, բա չայ բերեմ, ասի, չէ, կնիկ ասի կոշիկներդ հագի հելում ենք, բա տորթը ասի ճամփից կառնենք։